Հայկական կուսակցությունների երրորդ ֆորումի երկրորդ օրվա աշխատանքները շարունակվեցին սահմանի դեպքերի շուրջ հատուկ հայտարարությամբ ու զոհերի հիշատակի հարգանքի տուրքով։ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի խորհրդարանական ու արտախորհրդարանական ուժերը, վերլուծաբաններն ու փորձագետները օրակարգ են բերել հայկական զույգ պետությունների անվտանգության հիմնահարցերի, արկա սպառնալիքների ու մարտահրավերների, աշխարհաքաղաքական զարգացումների ու մեր անելիքների վերաբերյալ հարցեր։ Անդրադառնալով հայկական պետությունների անվտանգության հարցերին, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանը ուշադրության հրավիրեց այն հանգամանքը, որ Ադրբեջանը չի ուզում գնալ բանակցությունների ճանապարհով եւ ընտրել է ռազմական մարտավարության ուղին, ինչի ապացույցը սահմանին ունեցած մեր զոհերն են։ Իսկ դա նշանակում է, որ պետք է ստեղծվեն նախապայմաններ, որոնք կստիպեն Ադրբեջանին նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Ուզում եմ դες հիշեցնեմ վերջի ելույթը Իլխամ Ալիևի Տերտերում դեկտեմբերի 4-ին, երբ որ ինքը ասում է Ղարաբաղը մենք կվերադարձնենք, տարածքները մերն է, բայց բացի դրանից մեր Երևանը, Մեղրին եւ Զանգեզուրը։ Հիմա եթե նա այդպիսի մոտեցում ունի, ինչ բանակցությունների մասին է խոսքը գնում։ Մենք հասկանում ենք, որ նա չի ուզում։ Ինչ է ուզում նա այդ բանակցություններից։ Նա ուզում է, որպեսի համանախագահ պետությունները ստիպեն հայկական կողմերին գնան զիջումներին եւ ապրիլյան գործողությունները ունեին այդ տրամաբանությունը։ Ըստ Դավիթ Շահնազարյանի, արդի աշխարհաքաղաքական զարգացումների շրջանում անկանխատեսելիության աստիճանը չափազանց մեծացել է եւ չեն գործում պատմական ավանդական կանոնները, անվտանգության հին նորմերը։ Հիմա բարեկամից բարեկամը պարտադիր չի, որ լինի իմ բարեկամը։ Կարող է բարեկամից բարեկամը լինել թշնամի։ Կարող է պատահի, որ թշնամուս բարեկամը լինի ինձ բարեկամ եւ դաշնակից։ Եվ այս իրավիճակում Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների ավանդական հիմնական սպառնալիքը, Արցախի հիմնահարցը եւ առաջին հերթին դրա ռազմական բաղադրիչը շարունակում են մնալ մեր համար թիվ 1 խնդիր։ Ես մեծագույն վտանգ այստեղ սպառնալիք կամ մարտահրավեր համարում եմ Հայաստանի տնտեսության վիճակը։ Ուշադրություն դարձրեք աշխարհաքաղաքական այս անկայունության եւ անկանխատեսելիության պայմաններում տնտեսական աճ է գրանցվում ամենտեղ։ Ստատուս քվոյի կամ շփման գծի ցանկացած փոփոխություն առանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված կարգավիճակի ճշտման իր մեջ պարունակում է շատ ավելի մեծ վտանգներ, քան ներկա իրավիճակը։ Բանախոսներ Վաղարշակ Հարությունյանն ու Դավիթ Շահնազարյանը անպատեհ համարեցին ներկա պահին խոսել փոխզիջումներից, իսկ վերջինս նույնիսկ առաջարկեց դիվանագիտությունը չդիտարկել զուտսև ու սպիտակի դիտանկյունից։ Նրանք բացառեցին նաև մոտ ապագայում Ադրբեջանի կողմից լայնածավալ պատերազմի հավանականությունը, մինչդեռ կան նաև այլ տեսակետներ։ Այսօր միջազգային հարաբերություններում եւ ընդհանրապես գնում են պատերազմներ բոլոր տեղերում։ Եթե մենք վերցնենք մեր տարածաշրջանը, ապա Թուրքիան պատերազմում է մի քանի տեղ զոհեր ունենում։ Իսրայելը արդեն 70 տարուց ավել նույն ձև։ Թուրքիան, ասեցի, Իրանը, Սիրիան, Հայաստանը, Ադրբեջանը, Վրաստանը, Ամերիկան մի քանի տեղ պատերազմում եւ զոհեր ունենում։ Իհարկե ցավալի է, բայց սա է միջազգային հարաբերություններում այսօր գերակշռումը ուժային հարաբերությունները, ուժի կիրառումը։ Իսկ անդրադառնալով մեր իրավիճակին, ապա սա Ադրբեջանի մարտավարությունն է։ Ինքը դա շարունակելու է եւ նպատակը իր հետեւյալն է՝ ձևավորել վախի մթնոլորտ Հայաստանում եւ Ղարաբաղում, ինչը կբերի ճնշմանը ռազմաքաղաքական իշխանությանը մեր, որի արդյունքում մենք գնանք զիջումների Ղարաբաղի հարցում։ Սա է։ Ինչու՞։ Նա հասկանում է, որ ինքը լայնածավալ պատերազմով չի կարող հարց լուծել այսօր։ Դա մի մարտավարություն, որը ինքը ունակ չի իրականացնել։ Ի շնորհիվ մեր ժողովրդի, մեր բանակի, մյուս տարբերակը բանակցային ճանապարհով լուծել դա։ Նա չի ուզում գնալ զիջումների։ Նա չի ուզում։ Մենք պետք է գիտակցենք, որ սա մեր հաղթանակն է եւ միջև վերջ պիտի տանենք, դա մեկ։ Երկրորդը, սա այն մոտեցումն է, որ մենք ունենալով ուժեղ պետություն եւ բանակ, մենք կանխում ենք պատերազմի ընդլայնումը, լայնածավալ պատերազմը եւ բնական է, որ բոլոր այս դեպքերի մեր բանակը պետք է կտրուկ քայլեր անի եւ պատասխանը տա։ Ինչի մասին ես կարող եմ ասել, որ արվում է այդպես եւ դրա վառ օրինակը նա է, որ Ադրբեջանում ընդունված ցենզուրայի մասին օրենք եւ արգելված է իրանց զոհերի մասին հրապարակային ասել։ Մեր բառապաշարում իմ կարծիքով պետք է լինի հետեւյալ
ձևակերպումը, որ լայնածավալ պատերազմը անխուսափելի է, խնդիրը կարող է լինել դրա ժամկետների մասին, գնահատական։ Եվ մեր ամբողջ տրամաբանությունը իմ կարծիքով պետք է կառուցվի հենց այս գիտակցության վրա։ Հակառակ դեպքում տեսեք մենք ըստ էության ինչով ենք զբաղված։ Մենք զբաղված ենք զոհերի մասին հերթական լուրին սպասելով։ Եվ ո՞րն է այս իրավիճակի մեր արձագանքը։ Ես կարծում եմ, որ այն արձագանքը, որտեղ նորմալ է նման պայմաններում գտնվող երկրներում զոհեր միշտ լինում են, դա նորմալ արձագանք չէ։ Իսկ ինչպեսի պետք է լինի արձագանքը։ Կարծում եմ ընդհանրապես մենք պետք է մտածենք այս իրավիճակում կանխարգելիչ գործողությունների մարտավարությանը անցնելու մասին։ Հայկական կուսակցությունների երրորդ ֆորումը վաղը կամփոփի աշխատանքները։ Հաստատ մեր նպատակին կհասնենք, թե Հայաստանի Հանրապետությունում, թե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, բայց դրա համար պետք է եւ լուրջ գիտելիքներ, մասնագիտական կարողություններ, պետք է ամենօրյա անդուլ աշխատանք, բոլոր ուղղություններով։ Մենք խոսեցինք շատ բանակի անվտանգության մասին, բայց բոլոր հարցերն են կարևոր, սկսած բազմակուսակցական համակարգից վերջացրած կրթությամբ եւ գիտությամբ։ Առանց որևէ բաղադրիչի անվտանգության խնդիրը բազմաթիվ բաղադրիչներ ունի եւ ըստ էության վերաբերում է մեր կյանքի բոլոր ոլորտներին։ Այդ բոլոր ոլորտներով եթե ճիշտ աշխատենք, ուրեմն վստահաբար Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը միշտ լինելու է անկախ պետություն, քանի չորոշի, որ կուզենա փոխել իր քաղաքական կարգավիճակը կամ օրինակ միավորվել Հայաստանի Հանրապետության հետ։